Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մինչ կառավարության նիստի աշխատանքներին անցնելը, ես մի քանի թեմաների անդրադարձ կատարեմ նախ նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի վերաբերյալ։ Վերջին 20 օրում ըստ էության մենք ամենօրյա ռեժիմով ունենում ենք 200-ից պակաս նոր դեպքեր։ Սա ընդհանուր առմամբ իհարկե բարելավում է, բայց նաև բարելավման մեկ այլ ցուցանիշ էլ ունենք, նախ ակտիվ դեպքերի թիվը էականորեն նվազել է եւ մենք այս պահի դրությամբ 3000-ից պակաս ակտիվ դեպք ունենք, այսինքն որ ախտորոշված դրական եւ բուժման մեջ գտնվող քաղաքացիներ։ Եվ նաև շատ կարևոր է արձանագրել, որ մենք ամենօրյա թեստերի թիվը աննախադեպ բարձր է եւ շատ կարևոր է արձանագրել, որ հայտնաբերման տոկոսը, այսինքն դրական տոկոսը ցածր է, ինչը համարվում է հայտնաբերելիության մեծ աստիճան, մոտավորապես մենք 5-6-7-8% շրջանակում ենք, ինչը միջազգայինորեն համարվում է մանավանդ վերջին օրերին 5%-ի շրջանում ենք, 5-6%-ի միջազգայինորեն համարվում է հայտնաբերման բարձր ցուցանիշ, իսկ սա շատ կարևոր է, որովհետև երբ որ մարդը նրա շրջապատը գիտեն, որ իրենք վարակված են կորոնավիրուսով, դա անխուսափելիորեն վարքի վրա ազդում է, անկախ հիվանդը ասիմպտոմ է տանում պացիենտը թե ոչ։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք շարունակում ենք բարելավման վիճակում գտնվել, եւ առաջիկա մեր ամենամեծ ռիսկը այս դինամիկան խախտելու, բարելավումը խախտելու դպրոցների բացումն է հանրակրթական, եւ այս առումով կայացվել են որոշումներ, որոնք հասկանալիորեն միանշանակ չեն ընդունվում հանրության կողմից, նաեւ այն պատճառն այն է, որ կա պահանջ, որ երեխաները դպրոցում պետք է դիմակներ կրեն։ Ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ մենք պարտադրված ենք անել քայլեր, որ թույլ չտանք, որպեսզի մենք վերադառնանք համաճարակային նոր ճգնաժամի, եւ կան մեկնաբանություններ, որոնք ուղղակի զարմացնում են։ Ես ուզում եմ ասել, որ բոլոր համաճարակային միջոցները, որոշումները, որ ընդունում ենք, առաջին հերթին մենք ինքներս ենք կիրառում այդ որոշումները եւ պահպանում, եւ մի բան էլ դեռ ավելի, եւ այն որոշումները, որոնք կայացվում են, վերաբերվում են ոչ միայն ուրիշների, այլեւ մեր երեխաներին նույնպես, եւ մեր երեխաները ոչ դպրոցներում, ոչ մանկապարտեզներում, ոչ էլ որևէ այլտեղ արտոնյալ չեն, այնպես որ մենք կգնանք այս ճանապարով, բայց նաև ուշադիր մոնիտորինգ կանենք իրավիճակը, եւ որ պահին կզգանք, ընդհանրապես մեր մտադրությունը, եթե այս միտումը շարունակվի, մեր նպատակն է կամաց-կամաց դուրս գալ այս համանապակումների ռեժիմից, եւ մենք մոնիտորինգ իրականացնենք եւ համապատասխան անհրաժեշտ որոշումներ կայացնենք, որպեսզի մեր երեխաները հնարավորինս օր առաջ լիաթոք շնչեն։